Հաղորդման գործընկեր World Vision Հայաստան միջազգային բարեգործական կազմակերպություն։ Ողջույն, երկրի եթերում հայ մայրիկն է։ Հաճախ եմ այս հաղորդումը շքեղ բացված սեղանի նմանեցնում, որտեղ կա բացառապես օգտակար եւ հաճելի երևույթների համար։ Փոխարենը ես այդ սեղանից դեն եմ նետել ծուլությունը, հոռետեսությունը, մռայլությունն ու դժգոհելու ցանկությունը, այնպես որ ազատ ու համարձակ տեղ զբաղեցրեք իմ բացած սեղանի շուրջ։ Հայ մայրիկի հյուրասիրությունն այսօր էլ ժլատ չի թվա, սկսած հղի կանանցից մինչև դպրոցականների ծնողներ, ես խոստանում եմ, դուք ձեզ հետաքրքրող տեղեկատվություն հաստատ կգտնեք։ Հայ մայրիկի տեղեկատվությամբ հագեցած սեղանին այսօր հետևյալ թեմաներն են. նորություններ մայրիկների ու երեխաների աշխարհից։ Հայ մայրիկն անդրադառնում է ամենակարևորին՝ արտահարգանդային հղիություն, ինչ գիտեն հայուհիներն այս անցանկալի երևույթի մասին, կպարզաբանի հայ մայրիկի հարցումը։ Ծնող երեխա դպրոց, եռանկյունի, որից փայլուն գլուխ է հանում հեռուստահաղորդավարուհի հայտնի մայրիկ Լուսինե Բադալյանը։ Նա կկիսվի իր փորձով։ Նույնը կանեն Թալինի ներքին բազմաբերդ գյուղի կանայք, նրանք գտել են մամայական գիտելիքների պակասը լրացնելու լավագույն տարբերակը։ Նորությունների թողարկումներ ունեն բոլոր հեռուստաալիքները, սակայն կա նորությունների միայն մեկ բաժին, ուր տեղ չկա պատերազմների ու ֆինանսական ճգնաժամերի համար։ Դրանք նորություններ են մայրիկների ու երեխաների աշխարհից։ Երկու խոսք դրանցից ամենահետաքրքրականների մասին։ Մի քանի օր առաջ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Դերենիկ Դումանյանը նախարարության աշխատակազմի մասնագետներին հանձնարարել է ուսումնասիրություններ կատարել մայրաքաղաքի ծննդատներում։ Նա նշել է, որ պետական բյուջեի միջոցներից տարեկան ավելի քան 6 միլիարդ դրամ է հատկացվում ծննդօգնության պետական հավաստագրի ծրագրի իրականացման համար։ Անդրադառնալով ծննդատներում արմատավորված վճարովի այցերին, նախարարը նշել է, որ անհասկանալի են դրանց համար սահմանված բարձր վճարները։ Նախարարը հանձնարարել է ուսումնասիրել, թե վճարովի ինչ այլ ծառայություններ ևս կան ծննդատներում։ Մասնավորապես առաջարկել է ծանոթանալ հիվանդասենյակների պայմաններին։ Դրանք երբեմն չեն ապահովում գործող չափանիշները եւ կանայք ստիպված են լինում նախընտրել վճարովի հիվանդասենյակներ։ Լոնդոնի համալսարանի մասնագետները 78,000 երեխաների շրջանում հետազոտություն են անցկացրել ու եկել այն եզրակացության, որ երիտասարդ մայրիկների երեխաները զգալիորեն տարբերվում են հասուն տարիքի կնոջ երեխաներից։ Մասնագետների համաձայն 20 տարեկան կնոջից ծնված երեխայի մոտ մինչև 1 տարեկան դառնալը դժբախտ դեպքերը տեղի են ունենում առավելագույնը 16% հավանականությամբ, իսկ հա 40 տարեկան կնոջ երեխայի մոտ այս ցուցանիշը միջինը 10% է։ Ըստ ամենայնի, սա կապված է երիտասարդ կնոջ անփորձության հետ։ Մասնագետները պնդում են նաև, որ մեծահասակ կնոջից ծնված երեխաներն ավելի շուտ են սկսում խոսել, հեշտ են մերվում հասակակիցների հետ եւ կյանքում իրենց տեղը հեշտ են գտնում։ Գիտնականները նշում են, որ գտել են ընտանեկան երջանկության գաղտնիքը։ Հետազոտությունները ցույց են տվել, որ երիտասարդ ընտանիքում երեխայի ծնունդն ամուսիններին ավելի երջանիկ է դարձնում, երբ փոքրիկը ծնվում է 30-ից բարձր տարիք ունեցող ծնողների ընտանիքում։ Այս տարիքում երեխան ավելի է ամրապնդում երեքի երջանկությունը։ Երիտասարդ ծնողների համար որքան շատ են երեխաներն, այնքան դժբախտ է ընտանիքը, իսկ հա 30 տարեկանից բարձր ծնողների մոտ հակառակն է։ Որտեղից են առաջանում երեխաները։ Փոքրիկների այս միամիտ հարցին ծնողները հաճախ պատասխանում են. արագիլն է բերում, կաղամբից են դուրս գալիս, ջուրն է բերում, երեխաներին ծնողները գտնում են զամբյուղի մեջ տան մուտքի մոտ։ Մինչդեռ իրականությունը, որ այդքան գեղեցիկ է ու սպասված, երբեմն վերածվում է մեծ անախորժության։ Արտահարգանդային հղիություն։ Այս թեմայի շուրջ ես օրեր առաջ հարցեր եմ առաջարկել Facebook-յան իմ 3500-ից ավելի ընկերներին։ Հարցման անդրադառնալուց առաջ կարծում եմ հետաքրքիր կլինի իմանալ, թե ինչ ասել է արտահարգանդային հղիություն եւ որոնք են դրա առաջացման պատճառները։ Արգանդի խոռոչից դուրս զարգացող հղիությունը կոչվում է արտահարգանդային հղիություն։ Մեխանիզմը հղիության այնպիսին է, որ ծվազատվող արդեն բջիջը հանդիպում է սպերմատոզոիդին փողերում, այսինքն հղիության բուն process-ը միացում է այդ երկու գենետիկ նյութերի տեղի է ունենում փողերում։ Եվ ճիշտ ընթացքի դեպքում, երբ փողերը առողջ են, նաև առողջ է ինքը այդ կոնցեպտը, գենետիկ նյութը, տեղի է ունենում տեղափոխություն դեպի արգանդ։ Այն դեպքում, երբ այդ process-ը տեղի չի ունենում, մենք գործ ունենք արտահարգանդային հղիության հետ։ Իսկ ինչի այդպես կարելի է լինել, արդեն ուշադիր լսողը կհասկանար, որ ուրեմն փողը բորբոքում ուներ։ Այսինքն այդ խողովակը, այդ անոթը, որտեղից պետք է գնար տեղաշարժը, լիարժեք չի։
Կար կպումային process, կար բորբոքային process եւ տեղափոխությունը բեղմավորված այդ ծվաբջջի դեպի արգանդ խաթարվում է։ Մյուս ենթադրվող պատճառներից մեկն էլ կարող է լինել այն, որ ինքը ձևավորված սաղմը ապագա ունի որոշակի թուլություններ եւ ունի խնդիր զարգանալու առումով դանդաղ է տեղի ունենում այդ զարգացման process-ը, խաթարված է լինում այդ process-ը եւ կանգ է առնում փողի մեջ։ Ահա այս շաբաթ Facebook-ում թողած իմ առաջին հարցը. արդյոք հղիության թեստերը դրական պատասխան են ցույց տալիս արտաարգանդային հղիության ժամանակ։ Պատասխանի տարբերակներ. A. Այո, B. Ոչ, G. Չգիտեմ։ Պատասխաններից առավել թվով ձայներ է ստացել A տարբերակը։ Հարցվածների 58%-ը կարծում է, որ հղիության թեստերն արտաարգանդային հղիության ժամանակ դրական պատասխան են ցույց տալիս։ Ոչ ասել է հարցվածների 10%-ը։ Համապատասխանաբար 32% է հավաքել G տարբերակը։ Հարցմանն արձագանքել է 658 կին։ Սա Հայ Մայրիկի Facebook-յան էջի ընկեր կանանց կարծիքների ամփոփ նկարագիրն էր։ Այո թե ոչ, պատասխանն իրականում միանշանակ չէ, մանրամասնում է գինեկոլոգը։ Եթե օրգանիզմում զարգանում է հղիություն, խորոնալ գոնադոտրոպին հորմոնը սկսում է բարձրանալ։ Եթե մեր հղիությունը արտարգանդային է, այսինքն պաթոլոգիական է, ապա այդ հորմոնի քանակը կարող է լինել ոչ շատ։ Եվ մենք ունենանք տեստը թույլ դրական, երբեմն վաղ շրջանում նաև կարող է ցույց չտալ, բայց արյան մեջ, արդեն արյան մեջ խեգեի հետազոտությունը միանշանակ ցույց է տալիս սովորականից բարձր հղիին բնորոշ մակարդակ։ Պատասխանը ավելի շատ, այո, տեստը ցույց կտա, մի քիչ գուցե քիչ, մի քիչ կասկածելի, արյան մեջ միանշանակ հորմոնը բարձր է, երբեմն սա կարող է ցույց չտալ, բայց դա նշանակում է, որ պետք է կրկնել կամ դիմել բժշկի, որպեսզի հասկանալ օրգանիզմում ինչ էր կատարվում։ Առանց վարքյան կորցնելու հնչեցնեմ հաջորդ հարցը. ինչպիսի նախանշաններ են հնարավոր արտաարգանդային հղիության դեպքում։ Պատասխանի տարբերակներ. A. Արնահոսություն, B. Ցավ կոնքերի հատվածում, G. Չգիտեմ։ Հարցված կանանց մեծամասնությունը քվեարկել է հօգուտ A տարբերակի 43%։ Արտաարգանդային հղիության ժամանակ հիմնական նախանշան է հանդիսանում ցավը կոնքերի շրջանում, այսպես է կարծում հարցվածների 31%-ը։ Չգիտեմ, ասել է քվեարկողների 26%-ը։ Հարցմանն արձագանքել է 749 կին։ Նախանշաններ անխոս լինում են, դրանց նկարագրությունը գինեկոլոգի խոսքում է։ Ամենավաղ շրջանում, երբ նոր է process-ը, կինը կարող է եւ ոչինչ չզգալ, բայց ընթացքում, երբ սաղմը սկսում է զարգանալ, ասենք փողի մեջ կամ ձվայանի վրա, առաջին գալիս ցավեր։ Ինչն է շատ բնորոշ արտարգանդային հղիությանը, դա դեպի կոնքի ներքև դեպի հետանց խփող ուժեղ ցավերն են, որ բնորոշ չի սովորական հղիությանը։ Մնացած դեպքերում այն ինչ որ կինը զգում է, ասենք թեթև տոքսիկոզ, մի քիչ գլխապտույտ, զգայունություն հոտերի հանդեպ, ախորժակի փոփոխություն, նույնպես այս ժամանակ կարող են լինել, բայց ցավը արդեն նշան է, որ մենք ունենք գործ պաթոլոգիայի հետ։ Տարիներ շարունակ արտաարգանդային հղիությունը վճիռ էր ցանկացած կնոջ համար։ Վճիռ, որ նա այլևս երբեք չի կարողանա մայրանալ։ Պատկերն այսօր բարեբախտաբար զգալի փոխվել է, եւ շատ կանայք անգամ արտաարգանդային հղիությունից հետո շարունակում են սերունդ տալ։ Այստեղ շատ բան կախված է կնոջից։ Կասկածում եք, որ հղի եք, անհապաղ դիմեք մասնագետին, քանի որ ոչ մի թեստ ձեզ չի հուշի, թե որտեղ է ընթանում հղիությունը, արգանդում, թե դրանից դուրս։ Մեկ օր ուշ հայտնաբերված խնդիրը կարող է ճակատագրական դեր խաղալ ձեզ համար։ Այսինքն անպայման պետք է չսպասել։ Սոնոգրաֆիկ հետազոտությունները վնաս չեն եւ մի անգամ ուզի անցնելով ոչինչ չի պատահի, բայց եթե Աստված մի արածը մենք ունենք պաթոլոգիա, դա շատ շուտ կհայտնաբերվի եւ կբուժվի, որը կպահպանի կնոջ վերարտադրողական առողջությունը։ Երեխա, դպրոց, ծնող։ Այս եռանկյան մասին խոսելիս ծնողներին ակամա երկու խմբի ես բաժանում։ Ծնողներ, ովքեր գրեթե ապրում են դպրոցականի կյանքով, պայքարում են երեխայի գնահատականների համար ու գիտեն ամեն բան դպրոցի անցուդարձից, եւ ծնողներ, ովքեր մեղմ ասած անտեղյակ են իրենց երեխաների դպրոցական կյանքից։ Այս երկուսի մեջ տեղում է մեր այսօրվա հայտնի Հայ Մայրիկը։ Դպրոցինը դպրոցին, բայց երեխան պետք է մանկություն ունենա։ Այսպիսի կարգախոսով է առաջնորդվում հեռուստառադիո հաղորդավար եւ երկու որդիների հմայիչ մայրիկ Լուսինե Բադալյանը։
Լուսինե, Սամվել եւ Միքայել։ Այս հմայի ջեռյակը մի քանի րոպե առաջ է վերադարձել դպրոցից։ Սամվելի դասարանում ծնողական ժողով էր։ Հիմա էլ որոշել են մի փոքր հանգստանալ, որից հետո միայն կանցնեն Սամվելի դասերը պատրաստելուն։ Աշխատանքի միանգամից երկու վայրերում զբաղված մայրիկի համար պետք է որ բավական բարդ լինի օրն այնպես կազմակերպել, որպեսզի ամեն բան իր տեղում լինի ու չտուժի։ Ի տարբերություն իր մայրիկի, ով ամեն բան պլանավորում էր նախապես ու հստակ ռեժիմ էր սահմանել երեխաների համար, Լուսինեն խիստ ռեժիմի կողմնակիցներից չէ, բայց գտել է երեխաների եւ իր օրը խելամիտ օգտագործելու եղանակներ։ Ինձ սկզբում շատ էին մեղադրում, որ ես այդ ռեժիմ չեմ պահպանում, որ ես խիստ չեմ երեխաների հետ, որ մի քանի տարի հետո ինքս եմ զղջալու, քանի որ չեմ կարողանալու նրանց կարգի հրավիրել, բայց դասարակությունը շատ կարևոր նշանակություն ունի երեխայի կյանքում, բայց ոչ պակաս նշանակություն ունեն գեները իհարկե, ու այն ամենը բնավորության գծերը, որ ժառանգաբար անցնում են, ես վստահ եմ, որ ես ինքս շատ պատասխանատու մարդ եմ, վստահ եմ, որ այդ ամեն ինչը պատասխանատվությունը գոնե ինձանից հաստատ ժառանգելու են եւ անպատասխանատու մարդ էլ չկա ընթացքում ում գեները կարելի է ժառանգել, վստահ եմ, որ կընկնի ամեն ինչ իր հունի մեջ ու այդպես էլ եղավ։ Այնքան հետաքրքիր է հիմա փառք Աստծո, որ այդպես եղավ, կարող էր եւ այդպես էլ չլինել, բայց նույնիսկ այդ դպրոց գնալուց, երբ ավակ որդուս արթնացնում էի սկզբում անդադ մամ լավ էլի 5 րոպե էլ քնեմ, մամ լավ էլի մի քիչ էլ քնեմ, ես գնում էի սայան նայամ, գալիս էի նորից էի արթնացնում։ Հիմա ինքը ես դեռ չդիպչած, նա գիտի, որ ինքը պիտի դպրոցից չուշանա, արդեն էլ ես չեմ ստիպում, ոչ ջղայնանում եմ, ոչ ինչ-որ բան եմ խոստանում, սկզբում ամեն ինչ խոստանալով եւ այլն։ Հիմա չէ, ամեն ինչ ունի մեջ է, իսկ այս փոքրիկը հենց այդպես պարտաճանած ծնվել է։ Եթե ինքը առավոտյան պիտի արթնանա շուտ, որ ժամին էլ քնի, ինքը արթնացել է, վերջ։ Մի փոքր մուլտֆիլմ դիտելուց ու ճաշելուց հետո Սամվելը սկսում է տնային հանձնարարությունները կատարել։ Միքայելն, ով դեռ փոքր է դպրոցի համար, եղբորից հետ չմնալու համար ինչ-որ բան է լուրջ նկարում։ Սամվելը դասերը հաճույքով է սովորում եւ դրանում հաստատ քիչ չէ մայրիկի ներդրումը։ Վերջինս իր հերթին անում է ամեն բան, որպեսզի որդին սիրի դպրոցն ու հարգանքով վերաբերվի ուսուցիչներին։ Ծնողը շատ կարևոր նշանակություն ունի այդ եռանկյունի մեջ, որովհետև կարելի ասել ծնողից է մեծ մասամբ կախված երեխայի վերաբերմունք ուսուցիչների նկատմամբ։ Միշտ շատ նյարդայնանում եմ, շատ զայրանում եմ, երբ որ ծնողը ինչ-որ բան ուսուցչի արածը դուրս չի գալիս ծնողին, ու նա երեխայի մոտ կարող է արտահայտվել այդ մասին։ Նա կարող է երեխայի մոտ ուսուցչի ասածի հակառակը ասել, հա։ Ես ինքս էլ բազմաթիվ այսօր մեր դասագրքերը այնպիսին են, որ ինչ ուզենաս կգտնես այնտեղ ոչ լավ իմաստով, հա, թե բառապաշարի իմաստով, անհարիր առաջին երկրորդ դասարանի երեխաներին, թե տեքստի բովանդակության վերաբերյալ, բայց երեխայի մոտ պիտի ձգտես չասել այդ ամենը։ Այսինքն դպրոցը պիտի մնա շատ բարձր հարթության վրա, նույնիսկ եթե ուսուցչի ասածը քեզ դուր չի եկել, ուսուցչի մեթոդը քեզ դուր չի եկել, երեխայի մոտ չի կարելի ցույց տալ։ Պետք է գնալ առանձին երեխայից այն կողմ, ուսուցչի հետ քննարկել։ Հաղորդավարուհու կարծիքով ծնողները պետք է մասնակցեն դպրոցական կյանքին չափավոր, այնքան որ տեղյակ լինեն երեխայի առաջադիմությանը, խնդիրներին կամ հաջողություններին։ Լուսինեն հիշում է, որ թե դպրոցում, թե բուհում երբևէ գնահատականի համար չի վիճել։ Նրան առհասարակ միևնույն էր, թե ինչ կստանա։ Հավատում է, որ իրական գիտելիքը գնահատականով չի չափվում, բայց միևնույն ժամանակ հիշում է, թե ինչպես էին շատ մայրիկներ վիճում, անգամ կռվում ուսուցիչների հետ, այն էլ երեխաների ներկայությամբ, իրենց երեխաների գնահատականների համար։ Այդ ամենը իմաստ չունի։ Հետո ժամանակի ընթացքում, երբ դու ինչ-որ բանի հասնում ես կամ ընդհակառակը չի հաջողվում, չես հասնում, ոչ ոքի հետաքրքիր չի քո գնահատականը, բայց գիտելիքը հետաքրքիր է։ Այդ իսկ առումով ես կողք եմ քաշված, որքան էլ տեսնում եմ, որ այս անգամ դասարանում այս մի երեխան, թեպետ մենք դասը շատ լավ սովորել էինք, բայց ավելի բարձր գնահատական ստացավ, քան նա, ինչ որտեղ տրամադրության անկում կա կամ եւ այլն, ես դա փորձում եմ ուրիշ կերպ անել։ Կարդա, լավ կարդացիր, ես քեզ նվեր եմ առնում այսօր, կեցես, այս քո գնահատականն է։ Տնային առաջադրանքները կատարված են, կարելի է եւ բակիչնել, բակում խաղալը, հեռուստացույց դիտելը, ցանկալի խաղալիքը կամ խաղը գնելը, Լուսինեն համոզված է, որ ուսումնական գործընթացում երեխաներին խրախուսել է պետք։ Միշտ ինձ կատակով ընկերներս ասում են կոռուպցիա է դասերակում քո երեխաների մեջ, սովորեցնում ես կոռուպցիային, բայց չէ, եթե երեխան իր կամքով չես ստիպելու տհաճությամբ, բայց երբ նրան ինչ-որ բան ես խոստանում,
որ հա լավ սովորի, լավ գնահատական ստացի կամ այսօր լավ կարդա ինձ դուր գա, ես քեզ նվեր կառնեմ, քո ուզած բանը կամ երբ ինչ-որ բան տեսնում է ուզում է, ես ասում եմ դու պիտի աշխատես սրա համար։ Այսքան կկարդաս, ես գոհ կլինեմ կարդալուց, դու քո ուզածը կստանաս։ Այսպես թե այնպես ծնող ես պիտի տանես։ Հասկանես, չունես իրավունք չտանելու, չունես իրավունք խաղալիքը իր ուզած չգնելու, բայց այստեղ մի քիչ այդ ծնողական խորամանկությունը անհրաժեշտ է, որպեսզի դու դրա համար նաև երեխային ստիպես աշխատել։ Ես չեմ սովորեցնում գործել, ես սովորեցնում եմ աշխատել։ Այսինքն իմանալ, որ դու պիտի աշխատես ինչ-որ բանի հասնելու համար, եւ քո աշխատանքը պիտի պարգևատրվի անպայման։ Սամվելն ու Միքայելը քիչ ուշ կբարձրանան տուն, ավագ եղբայրը կկրկնի դասերը, կընտրեն ու կգնան քնելու, իսկ մինչ այդ նրանց մայրիկն ամփոփելով մեր զրույցը մի շատ կարևոր կոչ է անում բոլոր ծնողներին։ Ես ամեն ինչ պիտի անեմ, որ իմ երեխաները գիտելիք ստանան, բայց միևնույն ժամանակ ամեն ինչ անում եմ, որ մանկություն ունենան։ Ծնողներ կան, որ վայ չկեղտոտվի, վայ, ես ինչա 5 րոպեն մեկ կբերեն տուն կլվանան ձեռքերը, այս ինչպես կարելի է ոտքերդ կեղտոտե, ինչպես կարելի է, չէ։ Խաղում է պիտի կեղտոտվի, խաղում է պիտի փոշոտվի, կռիվ չի կարելի անել, դրսում վատ բառ չի կարելի օգտագործել, կողմ եմ, դաստիարակված երեխան շատ լավ բան է, բայց տղա երեխան հատկապես մի քիչ էլ պիտի տղա լինի, եւ թող կեղտոտվի, եւ թող երբեմն կռիվ անի, եւ թող երբեմն ինչ ուզում է թող անի, թող մեկ-մեկ էլ պատժվի, թող մեկ-մեկ էլ սխալվի, այդ ամեն ինչը հետո չի լրացվում ոչ մի բանով։ Նույնիսկ այդ գիտելիքը շատ կարևոր է, հա, տեղը, բայց չափի մեջ։ Նույնիսկ այդ չափից դուրսը դպրոցական ծրագրից դուրսը հետո կկարողանաս վերականգնել, բայց այն ինչ որ դու մանկության ընթացքում խաղի միջոցով կձեռք բերես, էլ երբեք չես կարող ձեռք բերել։ Հայտնի մայրիկների ու հայրիկների հետ հանդիպումների սպասեք Հայ մայրիկի առաջիկա թողարկումներում եւս։ Ես հավատում եմ, որ նրանց փորձն ու գիտելիքները կարող են օգնել գուցե ոչ այնքան փորձառու մայրիկներին լուծել մեծ ու փոքր խնդիրներ։ Կայքեր եւ բլոգեր նախատեսված երիտասարդ կանանց ու մայրիկների համար, մոր եւ մանկան առողջության մասին ամսագրեր, պոլիկլինիկաներ մայրաքաղաքի բոլոր թաղամասերում, հեռուստահաղորդումներ։ Երևանաբնակ մայրիկներից գուցե եւ ոչ բոլորն են լավատեղյակ մոր եւ մանկան առողջության նրբություններին, գուցե ոչ բոլորն են տիրապետում երեխայի խնամքի ու դաստիարակության գաղտնիքներին, սակայն տեղեկատվության պակաս մենք այսօր հաստատ չունենք։ Բայց բավական է ոտքդ քաղաքից դուրս դնես եւ հասկանում ես, որ պատկերը կտրականապես փոխվում է։ Մոտակա ու առավել եւս հեռավոր մարզերի հայ մայրիկներից շատերը տեղեկատվության լուրջ պակաս ունեն։ Պարզ գիտակցելով խնդիրն ու դրա հետևանքները, World Vision Հայաստան միջազգային բարեգործական կազմակերպությունը հանձնառավ իրականացնել մայրերի աջակցության ծրագիրը, որի արդյունքների մասին մենք այսօր կարող ենք խոսել։ Արագածոտնի մարզ գյուղ ներքին բազմաբերդ։ 6 տարի առաջ World Vision Հայաստան միջազգային բարեգործական կազմակերպությունը իթիվս բազմաթիվ մարզերի ու գյուղերի Թալինում իրականացրեց մայրերի աջակցության ծրագիր։ Ժամանակն է լրացնելու մարզերում բնակվող կանանց մայրական գիտելիքների պակասը եւ որպես օրինակ օգնության հասավ մի մոդել, որն առ այսօր լայնորեն կիրառվում է ամբողջ աշխարհում։ Մայրերին աջակցության խումբը դա մի մոդել է, որը ակտիվացնում է համայնքը, այսինքն համայնքի մոբիլիզացմանն է նպաստում եւ դրա միջոցով, այսինքն համայնքը սկսում է լուծել սեփական խնդիրները իր իսկ ուժերով։ Բոլորիս հայտնի է, որ մայրիկները միշտ զրույցների ընթացքում եւ այլն կիսվում են իրենց փորձով, իրար խորհուրդ են տալիս երեխայի խնամքի վերաբերյալ, սնուցման վերաբերյալ եւ այլն։ Մենք փորձում ենք ուղղակի ուղղորդել այս մայրիկների խորհուրդները եւ զրույցները եւ այսինքն ճիշտ ուղերձներ, որպեսզի նրանք ճիշտ ուղերձներ հաղորդեն միմյանց եւ արդյունքում իհարկե ունենանք առողջ սերունդ, առողջ երեխա։ Ուշագրավ է այն, որ մայրերին անհրաժեշտ տեղեկատվությամբ ու գիտելիքներով զինվելու World Vision ծրագրի ավարտից հետո անգամ ծրագրի մասնակից թալինցի կանայք չցանկացան միմյանց հրաժեշտ տալ, փաստենք ավելին, նրանք հասարակական կազմակերպություն են հիմնել եւ շարունակում են կրթել ինչպես իրենց, այդպես էլ հարակից գյուղերի կանանց։ Ներքին բազմաբերդի հիվանդանոցներից մեկում նրանց տեղ են հատկացրել եւ այսօր էլ նրանք հերթական դաս հանդիպմանն են պատրաստվում։
Բոլոր այս կանանց համախմբում անհրաժեշտ թեմաներն ու տեղեկատվությունը հայթայթում եւ հանդիպումները վարում է Շուշան Ասատրյանը։ Նրա խնդիրը շատ պարզ է՝ տալով անհրաժեշտ գիտելիքներ կանանց, նա հույս ունի, որ վերջիններս իրենց գիտելիքներով կկիսվեն հարևանուհիների, ազգականների հետ եւ այդպիսով կբարձրացնեն գյուղաբնակ կանանց տեղեկատվության մակարդակը։ Թմիկով զարմանահրաշ դդում գրքույկը իրանց էլի կբաժանենք այդ օրը ու մեկ էլ կհիշեցնենք, որ շատ կարևոր է, որ մեր երեխաները սնվեն տեղական արտադրության սննդատեսակներով World Vision Հայաստան միջազգային բարեգործական կազմակերպությունը մայրերին աջակցող խմբի ծրագրի ավարտից հետո էլ շարունակում է համագործակցել այս կանանց հետ։ Բուկլետներ, գրքեր, թռուցիկներ, սրանցից յուրաքանչյուրը խտացված տեղեկատվություն է պարունակում մոր եւ մանկան սննդակարգի, նրանց իրավունքների, երեխայի դաստիարակության եւ խնամքի մասնագիտական մոտեցումների վերաբերյալ։ Բուկլետներն այս մշակվում են կազմակերպության մասնագետների, փորձագետների կողմից, անցնում են առողջապահության նախարարության քննությունն ու հասնում կանանց։ Տեղեկացված կինը խելացի մայրիկը լավագույն օրինակն է երեխաների համար։ Այս դասընթացները կտրականապես փոխել են գյուղի կանանց կենսաձևն ու սովորույթները։ Դրական տեղաշարժեր նկատում են նույնիսկ գյուղի բժիշկներն ու տալիս բարձր գնահատականներ։ Աջակցող խումբը շատ ակտիվ աշխատում է մայրերի մեջ։ Այն, ինչ որ մենք չենք կարող անել, անում են իրանք։ Ինչի է դա ստացվում։ Բժիշկներից, քույրերից մայրերը, հարցները, կիսուրները քաշվում են ու լիարժեք չեն բացվում եւ մնում են այնց հարցեր, որ իրանք ամաչում են դիմել այն բանով, որ կարող է մենք ճիշտ իրանց չհասկանանք, բայց իրանք իրանց մեջ այդ հարցերը անդադ շոշափվում են եւ իրանք իրանց խնդիրները իրանց մեջ լուծում են։ Այստեղ արդեն շատ մեծ կարևոր դեղ ունի մայրերը, որ աջակցում են այդ խմբին։ Իրանք սովորացնում են ճիշտ կերակրելու հարցերով, երեխեքների գրծքով սնուցման հարցերով, պատվաստումների հարցերով։ Դասընթացներն ու հասարակական կազմակերպության գոյությունն այս կանանց ներկա հոգսերն են, մինչդեռ հորիզոնում արդեն այլ անելիքներ են։ Ոգեշնչված World Vision Հայաստան միջազգային բարեգործական կազմակերպության օրինակով ու գյուղերում կազմակերպությանն իրականացրած ծրագրերին հաջորդած դրական փոփոխություններով Շուշանն արդեն մտմտում է մայրերի դպրոցի մասին։ Նպատակ ունեմ հիմա ու դրա վրա ենք աշխատում, նպատակը հետևյալն է, այսինքն մենք ունենք նախատիպը, մայրերի դպրոցի նախատիպը ու ուզում ենք, որ ունենանք դպրոց, որը կունենա իր բազմաթիվ ճյուղերը, ճյուղավորված կլինի, ցանց կունենանք, դպրոցների, մայրերի դպրոցների ցանց կունենանք, որովհետև մեր փորձը ցույց տվեց, որ իսկապես մեր աշխատանքը արդյունավետ է, ինքը արդյունք տալիս է։ Մենք ունենք բազմաթիվ դեպքեր, երբ մեր տված խորհրդատվության շնորհիվ, մեր դասընթացների շնորհիվ մարդիկ կարողացել են շատ բարդ իրավիճակներից խուսափել, նույնիսկ դեպքեր ա եղել, որ նույնիսկ կարելի ասել ծայրահեղ իրավիճակներից են խուսափել։ Այսինքն գերագույն նպատակը սա է, որ կարողանանք ընդլայնել ու ունենալ դպրոց, մայրերի դպրոց։ Վերջ, հանդիպումը եզրափակելու ժամանակն է։ Որոշում են, թե երբ են կրկին հանդիպելու, ինչ թեմաներ են արծարծելու եւ հրաժեշտ են տալիս միմյանց։ Թեև սա հրաժեշտի այնքան էլ նման չէ, անգամ դասից հետո նրանք շարունակում են տարաբնույթ թեմաներ քննարկել ու փորձի փոխանակում անել։ World Vision Հայաստան միջազգային բարեգործական կազմակերպության հետ համատեղ հաջորդ շաբաթ ես ներկայացնելու եմ տեսանյութ ներառական մանկապարտեզների մասին, իրողություն, որն արժանի է լուսաբանման։ Հաղորդման սկզբում ես հայ մայրիկի թողարկումները նմանեցրի շքեղ հյուրասիրության ու հրավիրեցի մի սեղանի շուրջ ընդունելու այն ամենն, ինչ օգտակար, պարտադիր ու հաճելի է յուրաքանչյուր կնոջ, մայրիկի համար։ Սակայն ցանկացած հյուրասիրություն ինչ-որ մի պահ սպառվում, դատարկվում է։ Ուստի ես հրաժեշտ եմ տալիս ձեզ ու շտապում իմ խոհանոց, պատրաստվելու մեր հաջորդ հանդիպմանը։ Դա իմ պարտականությունն է ու ես այն սիրով եմ կատարում։ Չէ՞ որ մայր լինելը ոչ թե հոգս է, այլ երջանկություն։ Ցտեսություն։ Հաղորդման գործընկեր World Vision Հայաստան միջազգային բարեգործական